ArmLur լրատվականին մանրամասներ են հայտնի դարձել քանաքեր զեթուն վարչական շրջանի դանակահարության դեպքից։ Մեզ ասած տեղեկությունների համաձայն, ըստ նախնական վարկածի 14-ամյա Գոր Ասատյանին, որը թիվ 51 դպրոցի 9-րդ դասանի աշակերտ է, դանակահարել է Արաբկիր վարչական շրջանի 127 դպրոցի 11-րդ դասանի աշակերտ Վլադիմիր Եղազարի Ավաքյանը։ Ի դեպ, Վլադիմիր Եղազարի Ավաքյանի հայրը աշխատում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության միջազգային իրավական համագործակցության վարչության պետ։ Ըստ լուրերի, իրավապահները փորձում են դեպքը փակել, քանի որ դանակարված տղայի կյանքին վտանգ չի սպառնում, ուստի փորձում են տղայի ծնողներին համոզել բողոք չգրեն դատախազի որդու դեմ։ Հետևենք զարգացումներին, թե ինչով կավարտվի այս պատմությունը։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 10-ին Շամշյան.com-ը գրել էր, որ արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Քանաքեր Զեթուն վարչական շրջանի Տիգրանյան 5 շենքի բակից, բակի այգուց կրծքավանդակի ձախ կեսի թիկունքային շրջանի ծակած կտրած վերք ախտորոշմամբ հերացու անվան հիվանդանոց է տեղափոխվել մեկ երեխա։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը 14-ամյա Գոր Ասատյանն է։ Բժիշկների շնորհիվ հնարավոր է եղել փրկել երեխայի կյանքը։ Դեպքի վայրում աշխատել են ոստիկանության քանաքեր Զեթունի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները։ Դեպքի վայրում զնություն են կատարել Հայաստանի քնչական կոմիտեի քանաքեր Զեթուն քնչական բաժնի քննիչները։ Փաստիաթիվ քնչական բաժնում Նյութեր են նախապատրաստում։